Всё լապտոպն պետք է տանեմ։ Ճարամս ճարակներ ինքս ինձ կխփեի։ Ինչ ես անում դու այդտեղ, քիչ ես մի կնգան դու երխոտ մոտ։ Ես ոչ թե ինձ մենակ մեղավոր եմ համարում, այլ ավելի։ Ես ոչ դատավորներից եմ վախում, որ դատախազներ իմ երբ դատավոր իմ աստվածը։ Ես ինքս ինձ չեմ կամնեմ, ինչ մնաց ասպատինքիների։ Երեխա եմ ունեցել, 3 ամսականը մահացել է, ու գիտեմ խիա մահացել, իմ գործած հանցանքների համար։ Լևոն Աթաբեկյան բանտում է հայտնվել գողության համար։ 11 տարեկանում է առաջին անգամ գողություն կատարել։ Մեղադրանք է առաջադրվել այն բանի համար, որ նա 2023 թվականի հոկտեմբերի 2-ին ժամը 4:30-ի սահմաններում ուրիշի գույքի գաղտնի հափշտակություն կատարելու դիտավորությամբ քննությամբ չպարզված առարկայի գործադրմամբ վնասելով բացել է գույքի պահպանության եւ պաշտպանության համար նախատեսված Երևան քաղաքի Թումանյան 16 հասցեում գործող Ցիանինի սննդի կետի մուտքի դուռը եւ ապօրինի մուտք գործել սննդի կետի սրահ։ Վերցրել է դրամարկղում եղած 98,000 ՀՀ դրամը, ինչպես նաև դրամարկղի սեղանի ներքևի հատվածում դրված սև գույնի մետաղական չերկիզվող պահարանը, դրա մեջ եղած 90,000 դրամը եւ նույն դռնից դուրս գալով հեռացել է սննդի կետից։ Ես դատախազներից, դատավորից չեմ վախենում։ Ես Աստծուց եմ վախենում։ Իմ կատարած հանցանքների համար 3 ամսական երեխաս մահացավ։ Բանտի Լևոնը։ Քանի տարեկան եք։ 31 Ինչի համար եք հայտնվել բանտում։ գողություն։ Քանի տարեկան եք, որ արեցիք։ Առաջ գողությունը եթե չեմ սխալվում 11 կամ 12 11 վայդ Ինչի եք արել հիշում եք։ Ну, Ռուսաստանն էինք, երեխա էր, խանութ էինք դա։ Դա արդեն կապիտացած ես 4-ս։ Բայց ուսումնը վերջինն էլի։ Քանի անգամ եք այդ արարքի համար հայտնվել բանտում։ 4 անգամ, այսինքն առաջի բանտում հայտնվելը դասեր չտվեց Լևոնին։ Ես սենց ասեմ էլի, ну, ըստ ինձ, ըստ իմ մտածելով, իմ օրինակով բերեմ, ինձի կալանքը չի փոխը, հա հիմա ես ընդգրկվել եմ աշխատանքի խոսքի, ընտանիքս բայլում մարը խոսքի, ընդգրկվել եմ, ուզում եմ վերափոխվեմ, ինչի համար, որտև այն վաղտ ես ընտանիք չունեի, այն վաղտ սենց կոպիտ ասած իմ գլխի տերը ես է, իսկ հիմի երեխա ունեմ, կնիկ ունեմ, ասել կնեք, ասել տատիս փեժիցս քաշող ունեմ, ինձ փոխել իմ երեխաս է եղը, իմ ընտանիքս է եղը, որ երեխաս կնեք 24 թվի մարտի 31-ն է ծնվել, այդ վաղտ ես եղել եմ արդիկում, կալանքի մեջ, պետական հեռախոսով զանգարեցի տուն, մայրս ասա, որ երեխաս ծնվել է, ու փոխանակ ուրախան եմ հակառակ ես ավելի ոնց որ ես ճարամս ճարակներ ինքս ինձ կխփեի, ոնց որ այդ ձևով խոսքը, ինչ ես անում դու այդտեղ, քիչ ես մի կնգան դու երեխոտ մոտ, քիչ ես քու երեխոտ ծնվել է տենամ, քիչ ես երեխոտ առաջի ատամհատները տենամ, առաջի խոսալը, առաջի քայլերը, այդ ամեն ինչը, երբ որ հետ ես նայում խոսքի, ինչի մա ես տևելի խոսքի, այդ ամեն ինչը հաշվառնելով հաստատ չարժ ես տեկալը։ Լևոն 12 տարեկանում որ արեցիք, այդ ժամանակ չափահաս էիք եւ պատիժ եղավ թե ոչ։ Ռուսաստան։ Երկրորդ անգամ որ տարիքում արեցիք։ Չէ, երկրորդ անգամ արդեն Հայաստանում եմ եղել, չափահաս տարիքում։ Եթե չեմ սխալվում 16 կամ 17։ Էլի հայտնվեցիք բանտում։ Այդ ժամանակ պատիժը ինչքան էր։ Այդ չեմ հիշում։ Այդ ժամանակ պատիժ չէր։ Խափանման միջոց էր։ Մարդ, որ մի անգամ գողությունը անում է, կնեք պապիս ասած է մեջ բերեմ, ասում էր
սովորա հեշտ փողին բայց հետո համ դու ես մեծանում համ արդեն ընտանիք ես կազմում ու հասկանում ես որ դա հեշտ փող չի դու որ քո ընտանիքից հեռու ես մենակ այդ հերիքա մենակ այդ հոգեբանական վիճակը հերիքա որ դու հասկանաս որ դա հեշտ փող չի ու ոչ մի ընկեր ոչ մի կնեք ժարգոնով ասեմ ախպեր ոնց որ այդքան արժանիք չունի որ խոսքի իրանց այսքան դες ճակերտի մեջ լավ տղա երևալու մար դու գնաս իրանց այդ ինչ որ հանցանքներ անես ինչ որ չգիտեմ գնաս իրանց այդ կարևներ անես չգիտեմ այդ ձևի լիքը բաներ Ես մեղավոր համարում եք Ես ոչ թե ինձ մենակ մեղավոր եմ համարում, այլ ավելի շատ քան թե մեղավոր է։ Դու ուղղակի տենց բար չգիտեմ։ Ես տենց բար չունեմ, որ կարողանամ նկարագրեմ։ Ոչ մեղավոր զգալը, ոչ զղջալը, ոչ ափսոսանքը։ Այդտեղ ոչ մեկը իմ արածի հետ կապված որ հաշվում եմ, չեմ կարող ոչ մի բան ասեմ։ Դրանից առավել, հա։ Մենակ էլ եմ կրկնում, հիմիկ ասե կրկնվում եմ, մենակ այն որ երեխուց ես հեռու, կնիկներ միտեղ մի կողմ, աղբեր է, ծնող է եւ այլ, բայց այն որ երեխուց դու հեռու ես, մենակ այդ ոչ թե այսինց է մարդուն տանջում որ մեջը ցիրտը տասից ճղումը 2 տարեկան է ձեր երեխան Այս մարտի 31-ին 2 տարեկան է դառնալու այո Հիմա մարտի 30-ին պիտի մտնեմ երկարատև տեսակցության Ոչոնդ նշեմ Հա իհարկե Լևոն քանի տարվա ազատազրկման եք դատապարտված Հիմա հլադեր 3-8 3 տարի 8 ամիս Այսինքն այդ հլադերը այդ պատիժը կարող է խստացվի Հա Ինչու Դե մի գործ կա Դեր քննվում է Հա ինչու՞ եմ այնպես հանգիստ պատասխանում Հա Միանք ճանաչեն ես եմ ձեր մեղավոր ճանաչում ես թեկուզ թող դատավորներն ես նայեն ինձ մասորովնա ես ոչ դատավորներից եմ վախում ոչ դատախազներից ոչ քննիչներից իմ միակ դատավորը իմ Աստվածը Հա հիմա ես կդատվեմ Պալբում ազատվել եմ օրից մի օր Բայց հետո վերջի դատի վաղտ է այդ վաղտ Էլ պրսնելու տեղ չունես Արդեն քեզ 2 տարի չեն դատել ծման դատելու Ու ոչ թե սենց պիտի գնաս նստես գրադարանում աշխատես Արա պիտի բաժարում ես վարվես Եթե էլի անես Պալբում վարվելու եմ Ես ինքս ինձ չեմ կամներ, ինչ մնաց Աստված ինձ ների։ Սենց մատ խոսք կա։ Մարդ արած եթե դու չես ներեմ քեզ, Աստծուց ինչ ես սպասում։ Եթե դու չես բռնում Աստծու մեկն ձեռքը, դու քեզ Աստծուց նեղանում։ Ոնց ստացվեց, որ որոշեցին ձեզ ստեյության գրադարանի պատասխանատու։ Ну հա, կարելի ասել այդպես։ Կրթություն ունեիք։ Կրթություն 8-ամյա ունեի, բայց այստեղ վերջում մասնակցել եմ այդ դպրոց եմ գնացել։ Ես վերջերս նույնիսկ քննության գնացի։ Որ դպրոցներ։ Այստեղ բանտում քննություն եմ տվել, մենակ մեկ կենսաբանությունից եմ կտրվել, սա մի հարցի բավ ընդհանրապես կտրվեցի, բայց ոչինչ։ Կպատասխանենք Վելի կհանձնենք, խնդիր չի դա։ Անգլերենն անդեղ, ռուսերենն, կավագործությունն, կաշեգործությունն, հիմա ինչու՞ եմ ես ոչ թե 100%, միլիոն տոկոսով համոզված, որ դուրսը հաստատ կարամ այդ ամեն ինչի զարթնեմ, որովհետև ստեղ սովորում են կաշեգործություն, ստեղ սովորում են կավագործություն, սովորում են վիտրաժ, այդ երկի սովորել եմ, նույնիսկ դիպլոմ ունեմ։ Որ մտակ քրեակատարական հիմնարկ զգացողությունը ձեր ինչ էր։ Գիտակցում եք ուր եք մտնում, ինչա ձեզ սպասվում։ Այն վաղտ 14 թվին։ Ոնց բացեմ, այն վաղտ ոնց որ
իմ տուն մտնեի։ Այն վաղտ հլա տենց չէի մտածում էլի, որ բա խի ինչի մար, զոր լավ տղան պետք է տանեմ, էդ էր այն վաղտվա Լևոնի մտածելակերպը։ Իսկ հիմիկվա Լևոնը ով է։ Ես մի բան ասեմ էլի, ես արդեն համարյա մի տարի է, ես մասնակցեցի Լևոն Աթաբեկյանի թաղմանը, ինքս իմ մեջ։ Լևոն Աթաբեկյանը ով է։ Ես եմ, ամերիկացի հոգեբան է, ասում է մարդու ամենամեծ վերափոխումը իր նախկին եսը ինքն է մեր սպանելն է։ Եթե մարդ կարծավ ինքն է եսը, վատ եսը, եթե կարծավ ինքն է մեր սպանի, ումեն ինքը կարող վերափոխվի։ Եթե չկարեցավ, այդքան կամքի ուժ չունեցավ, կյանքում ինքը չի կարող վերափոխվի։ Ինչքան ուզում է ձգտի, ինչքան ուզում է կամենա, չի կարող։ Դա ես որոշեցի ավելավայես իմ նախկին եսին։ Դնեմ հողի մեջ, 60 տակա մեր երկուս կողք եղնեմ։ Հիմա ասում եմ, էլի սրոք ունեմ դատվելու ճիշտ է։ Իհարկե ունեմ։ Ես մեր ցած հավեսով որոշում եմ կասել, որ այն թուղթը, որի վրա հիմի գրված է, եթե ծալը մենք գրաղեն գցեմ, այդ հավեսով նոր էջի սկսում ենք, իսկ դեմարին չա պետք, պետք է մաքուր եղնեն։ Ավելավա հիմի թող սաղ արաստերս, արաստներս մեզ պատասխանը տամ, քանց թե հետո չկանեմ գլուխս հանգիստ դնեմ բարձին քնեմ։ Հիմա ձեր գլուխը հանգիստ բարձին չեք դնում քնում։ Չէ։ Քանի դեռ ես վերջին իմը ես պատասխան չեմ տվել, ես հանգիստ չեմ կարող քնեմ։ Կարող է ասած ես հիմի մի քիչ ուժ ձև թվա, բայց ես ուրախ եմ, որ ես դեմ։ Հենց իմ ներկայությամբ ես ուրախ եմ։ Բացատրեմ, բացի այդ, համարժանի եմ, համ հիմիկվա բանդ է, հիմիկվա բանդի մասին է խոսքը, ինձ շատ բան տվեց, հիմիկվա բանդ է, ինձ տվեց ձերքի ջուրք, այսքան այդ ասում եմ, չէ, կաշակործություն, կավակործություն, վիտրաժ, դուրսը գործ չունենամ, ես իմ գործը ունեմ, սենց թնենց։ Ես դուրսը կյանքում գիրք կկարդայի, իհարկե ոչ։ Այդքան ժամանակ ունի, ես դուրսը գիրք կարդայի։ Վերջի գիրքը, որ կարդացել եք, ո՞րն է։ Ես վերջերս ավարտեցի Սամվելը։ Այն սուրը, որ սպանել Դավաճան հորը, կսպանի նաև Դավաճան մորը։ Սամվելը սա հորն ու մոր մասին չի խոսում։ Ես դաժե Սամվելի գրքի մեջ եմ հոգեբանական իմաստ դնում։ Անհնարինն է, որ խոսքի զավակը ոչ հորը քաշի, ոչ մորը քաշի։ Հնարավոր չի դա։ Կամ հորը պետք է քաշի, կամ մորը պետք է քաշի, չէ բնավորությամբ։ Գնա, բարիբոն պետք է ժառանգի։ Բայց դեպի մենք Սամվելը կարդում ենք, մենք տենում ենք, որ Սամվելը իր հայրենիքին նվիրված, որ իր հայրենիքի համար դեռ իր հորն ու մորը չի խնայում։ Այսինքն այդ ամեն ինչ, իսկ իր հերնումերը մերը կրակապաշտ հերը գնումա պարսիկների մոտ բանան, Հայաստանին է Դավաճանում, որ բերլսնի սարքի չգիտեմ ինչ Հայաստան է։ Դրանով որ ուզում ասի, որ ուզում մարդու մեջ հայրենասիրություն սերմանի, եթե դու քու հայրենիքը չկասար սիրես, չսիրեցիր, ուրեմն դու որպես մարդ չես կա մարդ կոչվես։ Բանակում ծառայել եք։ Ոչ։ Չեմ ծառայել, բայց ոնց եմ սովորել։ Ես էպիլեպսիա ունեմ։ Ես բանակ չեմ, ինձ չեն ընդունում։ Նենց չի ես դա ուրախությամբ եմ ասում։ Ձեր դստերը ինչ կսովորեցնեք, խորհուրդ կտաք։ Ամենաառաջինը հայրենասեր եղնելը։ Եթե մարդ չկարծավ իր հայրենիքը սիրի, այն հայրենիքը, որը իրան ծնը մեծացրել է, այն հայրենիքը, որը իրան փայփայել է, ինքը ոչ մեկը չկասի։ Այսօր հայրենիքը սիրողները եռաբլուրում են, գիտեք։ Շատ լավ գիտեմ, ես հարազատ մարդ ունեմ այնտեղ։
Նրանք, ովքեր որ անազատության մեջ են ու ձեր տարիքի երիտասարդական այդ երրորդ շրջանն է, հեշտ փողին են ձգտում, միանգամից հարստանալ են ձգտում, ինչ խորհուրդ կտաք։ Այդ լավ հարցրեցիք, շատ լավ հարցրեցիք, որովհետև հիմիկվա ջահելությունը երիտասարդներն ձգտում են հեշտին, հենց գիտեն, որ գնացին գողություն արին, հեշտ փող է, չէ, այդ հեքել հեշտ փող չի, հա ճիշտ է, դու եսի գողացը քսիրի ջեբետ գնացի, ոչ մեկ չտեսավ, հա բայց դու հո գիտես, հա ես շախմատի քսիրի ջեբետ գնացի, մարդ չի տեսել, իսկի չես էր դատ պետ գործով, աստոց խոտենը մա, հիմի ինչում եմ խորհուրդը, մի մտածեք սորբա մասին, մի մտածեք ստեղ երկրի վրա ինչ կլինի, մտածեք նախ եւ առաջ ձեր հարազատների մասին, ով ձեզ թանկ է, հետո նոր ձեր երկրների կյանքի մասին։ Խեմ ասում ձեր հարազատների մասին մտածեք, ու խեմ շշտում գողությունը։ Ես երեխա եմ ունեցել, 3 ամսականը մահացել է, ու գիտեմ խիա մահացել։ Իմ գործած հանցանքների համար միշտ բումը հետ է գալի։ Որ շպրտում ես միշտ հետ է գալի, անհնարը հետ չկա։ Եթե անգամ ինքնախապեյությամբ զբաղվես վերեմնաստված ատենում։ Սենց մի հատ լավ խոսք կա, չէ, հայկական ասում է լավություն արա ջուրը գցի։ Ոնց ֆրա մի օր հետ է գալու։ Թե լավ է, թե վատ է, միշտ որ շպրտեցիր ինքը հետ է գալու։ Միշտ։ Աշխատի լավ է, անես դու այդ լավիտ պատասխանը չտենաս, թող քո երեխան տնա։ Իմ տատիկս մի հատ բան էր ասում, եթե ինչ-որ մեկին հանկարծ մի լավ բան էր անում, չէ, ասում էր իմ երեխեքս ու թորներս առաջ պահածեղնի։ Իսկ ես եթե մի լավ բան եմ անում, ես չեմ սպասում որ խոսքի Պողոսը ինձ պիտի այդ իմ ազրավիմը պատասխան տա, չէ։ Աստված ինչ ասել, երբ որ մեկին լավություն ես անում, չէ, թող քո ձեռը չիմանա, թե այժմ դու ինչ ես անում։ Նույնն էլ հակառակը։ Երբ որ ինչ-որ մեկին լավություն ես անում, հիմի ձեր տված հարցը ասեք, իմ տարիքի տղեկին ինչ խորհուրդ կտավ, մենակ տղեկին չէ, թե տղեկին, թե աղջիկերքին, ու մենակ իմ տարիքի չէ, փոքր, մեծ, մարդ ինչքան մեծանում, այդքան սովորել տեղ ունի, երբեք սովորել է շատ չի լինում։ Թող նախ առաջ նվիրվեն նրանց ընտանիքին, որտեղ հիմի դավաճանություններ շատ է, ահա որ ձևի շատ է։ Թող չմտածեմ, որ իրանք կնիկն տուն բերեմ ու եմ հենց ինքը ստրուկ է։ Կնիկն է մարդուն հավասար է։ Աստված հա ճիշտ է, կնոջը ստեղծել է Ադամի կողից եւ այլ։ Բայց չի ասե, բա գիտես, դու ես ստրուկն ես։ Ինքը քեզանի առավել է։ Ինչ ասում դի խելոքս սպուսանես։ Ինքը կակս դավաճան դու չես կարա։ Այդ ուր դիա գրված։ Խի կնիկը մարդ չի, կնիկը միսու արուն չի։ Կամ դու գնում ես քու երեխուդ մորը դավաճանում ես։ Դուք չեք վախենում ոչ դատարանի վճռից, ոչ էլ բանտից։ Դուք վախենում եք Աստծո դատավճռից։ Այո, ինչի մար, էդ էլ ասեմ։ Նոր ասեցի, չէ, որ իմ մեղքը եղա, իմ մեղքս պատասխանը տվա։ Մարիամիկս։ Հիմի պարկաստու լուսկաս կա, ես ես ծավետանը։ Ոչ մի դատավոր, չտի ասի պակիդես դու, Պողոսից ես բանը տարել ես, քո երեխան պիտի պատասխան տա։ Դու ես չէ պատասխանատուն, ես եմ պատասխանատուն իմ գործած հանցանքի համար։ Աստված կպնում է քո ամենացավոտ տեղին, որ հասկանաս։ Որ այդ չէ։ Այս մարդը խոսքի, այս սեղանը ունի, չէ։ Ուրեմն այդ մարդը սեղանի մոտ տանջվել, չէ, քրտինքը թափե ոտի ունի։ Հա դու էլ թափե, դու ունեցի։ Խես նախանձը։ Մարդը խանութ ունի, հա դու հետ աշխատի դու ունեցի, դու այդքան խելք ունեցի, դու ստեղծի։ Խես նայում ուրիշի եղածին։ Մեծ հանդիպեի ասում եմ առաջինը ոչ թե ներողություն կխնդրել, ներողություն կաղարսեի հաշվի առնելով իմ հանցանքների բազմությունը։ Ու ընտանիքիս մա էլ առողջություն ու վсё։
Մուշել, ինչ պիտի խնդրեի։